հարվածի ճանապարհը, հիմա Պապիկյանն է գնդակով, լավ տեսավ եզրից միացող ֆուտբոլիստին եւ կարելի է, կարելի է սա իհարկե շատ զարմանալի է, որ գնդակը չի Ղարբաշյանն է միանում գրոհին։ Լավ խաղարկեցին գնդակը եւ գնդակը արդեն ցանցում Աղվան Պապիկյանի։ Նարտակ Եդիկարյանը Ղարբաշյանն է միանում հարված եւ տեսնենք այստեղ մեծ այստեղ փոխանցում եւ սա գոլ չէ ցանցի ցել մրցակց Сенско, предупреждение получил. Будурдзи Мачаидзе.
numer 2.